Գյուղի ժողովուրդն էլ իմ հետ համամիտ կլնեն, ստեղի ապրելակերպից ոչ մի բանից էլ գող չեն։ Մենակ մի բանից են գող, որ մի փոքր բուժկետ ունենք, պարտաճանաչ աշխատում են, մեզ էլ բուժում են ճնշումներս բարձանալուց, էդ է վերջ, էլ ուրիշ ոչ մի լավ բան չկա, հա, հա, այս գյուղում ոչ մի լավ բան չկա, կարող բոլորից էլ հարցնեք, էդ է մեր քրտությունը։ Դպրոցը դե հա, դպրոցը մանկավարն է լավ է, դպրոցը շատ լավ, շատ լավ է, մեր գյուղը մի հետ բանն է լավ, որ ջուր չունենք, իրար հետ չենք կռվում, շատ լավ անում, հանգիստ համեր աշխ ապրում է, եթե ջուր է լավ, հարևանը հարևանից կտրի, ման կռիվ կլինի, ջուր չկա, խաղաղ ապրում է, ամեն մի բացական բանի մեջ մի դրական բան կա, էլի, շատ սենց, Իմ ամբողջ քրտինքը, իմ ամբողջ ներդրումը կոպեկ առ կոպեկ դրել եմ այգու ծիրանի վրա, այսօր էկոխտարվա բերք չեմ ունենա, որովհետև չորացելա, իսկ կախված է էկոխտարվա բերքը, գալոխտարվա բերքն ին, կախված է այս տարվա ջրից, եթե այս ծառը չջրեմ, ծառը տերևը թափավ, նոր գարունը ջրելով, էլ արդեն նա բերքի չի գա, ուրեմ 3-4 տարի նորից հետ եմ ընգնելու, որ ես է ծառը բերեմ հասցնեմ իրա այսօրվա պրոցեսին, իսկ այսօր 3-4 տարի հետ ընգնելով իմ ընտանիքը քայքայելու եմ, իմ ընտանիքը սովի եմ մատնվելու, ճարաված, ճարահատված պիտի բռնեմ գաղտի ճանապարհը, տղաս եթե որ գյուղում ջուր չկա, մեկս մեկից որ ջուր չեն գողանում, զբաղվում ենք հումորով, զբաղվում ենք իրար սիրելով, հանգստանալով, ես այդ ուղի վիճակը, ոչ արդեն այնքան լրագրողներ են եկել գնացել, այնքան կառավարությունից մարդ են եկել, գլխարկները դրել, նայել են, ցավը տանեմ, հեսա հասնենք, աթոռս կշպրտում եմ ենյան ձեր ջրերը տամ, մինչև առ այսօր հալ հետա ոչ աթոռը շպրտին, ոչ է մեզի ջուր տվին։ Ես 2 երեխա ունեմ, տղա եւ աղջիկ, դպրոցն ավարտել են, սովորել են Երևանում, հիմա աշխատում են Երևանում, մեկը ես որպես մայր երբեք չեմ ուզի, որ իրան ջոկ գան, գան ինչ անեն, ոչ մի ապագա չկա, գան ինչ անեն, թո մնան ընդեն, վարձով են ապրում, վարձով են ապրում, այո, վարձով են ապրում, աշխատում են, վարձով են ապրում, թո մնան ընդեն, գան ինչ անեն։ Այսինքն գյուղում որևէ զբաղմունք, որևէ աշխատանք չկա, որ երիտասարդներին պահի, չլքեն գյուղ։ Չէ, ոչ մի բան, ոչ մի բան, ոչ մի զբաղմունք, ոչ մի աշխատանք։ Իսկ դա մասսայական է, նույնիսկ որ օրինակ գյուղի երիտասարդները լքում են գնում։ Այո, այո, մասսայական, բոլոր սովորողներն էլ գնացել են ու էլ հետ չեն գալիս։ Հա, հենա, ահա, Ռուսաստան են, որը Ռուսաստանում, որը Երևանում, ոչ մեկն էլ հետ չի գալիս, նա ի՞նչ անեն ստեղ։ Երբ որ իմ տղան կամուսնանա, չի կարաստե իր երեխուն մի հատ կոնֆետ առնի, գաստե ի՞նչ անի։ Դուք ինչ եք լուծում, ո՞նց եք տեսնում, ի՞նչ։ Ոյ, չգիտեմ լուծումը ո՞նց եմ տեսնում, լավ կլիներ, որ աշխատատեղեր բացվեր, ջահելությունը մնար, էլի չգիներ։ Հենց առաջինը, որ է ջրի հարցը լուծվի, երևի ամեն հարցը լուծված կհամարվի ջուղում։ Իմ անունը Արեն է, մենք ունենք ֆուտբոլադաշտ, հով ժամանակ գնում ենք, ընկերներով խաղում ենք այնտեղ, ունենք լողավազան և խաղահրապարակ։ Ուզում եք այսքան, որ գյուղում լողավազան էլ, հա կա։ Այո։ Բայց լողալ գիտեք։ Հա, հա։ Որտեղ եք սովորել դե։ Որտեղ եք սովորել, եթե գյուղում լողավազան չկա։ Այդ բանը էքսկուրսիաների ժամանակ։ Էքսկուրսիաների ժամանակ։ Որտեղ է էքսկուրսիաները լինում, որտեղ է։ Տեղ, որտեղ ուզում են։
Մտածում եմ որ դգնա գտնես քնի։ Արա, նու՞ էի գնացել։ Օրինակ որտեղ է գնացել որ լողա։ Մենք օրինակ Կարբի ձոր, այտենց բարդիների պուրակ։ Բարդիների պուրակ։ Հասկանում եմ։ Իսկ շատ են ձեր հասակակիցները գյուղում։ Հա։ Բոլորը միասին ընկերներ են, հա, բոլորը հավաքում եք։ Իսկ ֆուտբոլի թիմը որ կազմում եք, քանի հոգով եք լինում։ Երկու մա ֆուտբոլի թիմ կազմում եք, հավաքում։ Մենք մի 10 հոգով ենք գնում, բայց լիքը այդքան է, չէ, բայց երեխա կա։ Շատ չէ։ Այսինքն դուք եք, հա, համարում որ կարևոր խնդիրներից մեկը ձեզ համար, ձեր տարիքային, հա, տղաների, երեխաների համար լողավազանն է։ Այո։ Գյուղը ստեղծմանորից էս գյուղում եմ։ Ապրում ենք էլի։ Այս տարի ասենց ջրի սուղ խնդիրներ այլ է, խմելու ջուրը դե կարելի ասել ընդհանրապես չկա։ Առաջ ասում էին, որ այդ հայատները չջրեք կհերիքի, հիմա ասենք ոնց անենք, որ չջրեն, էլի։ Հիմի քո աշկի դեմը, քո երեխի ընգե ոտի ծառնակալի չես վերցնելու այդ երեխ։ Մետքան տարի վեդրով ջրել եմ, այն ժամանակ առողջ եմ էլ շոֆերը մելը բերել եմ, մազով ջրել եմ, կրուշկա կրուշկա ջրել ենք, արել ենք հայատ, այսօր կայնել ենք չորանում է։ Չգիտեմ, չեմ ասի, որ չեն անում, հենա նասոս են դնում, հենա դու իջել եք ցած, տեսել եք, ընդ էլ մի հեկտար չափ հող էլ ես ունեմ, խաղ էդքան սենց մի անգամ տարվա մեջ մի անգամ գարունը ջրել ենք, վերջ, մինչև առ այսօր էլ ջուր չի տեսել այգի։ Էլ դրանից ինչ սպասենք։ Իսկ առաջ ոնց էր, օրինակ, որ ջուրը բավարարում էր, հա, հերիքում էր, կարողանում էիք։ Դե առաջ ինչ եղավ որ այդ չի։ Դե չգիտեք ինչ բանն էր, հա։ Առաջ ասենք ամբողջ մեր դաշտերը մշակված չէր։ Հիմա ամբողջ մեր սևակավանի հողատարածքները մշակում են, իսկ նասոսի ջուրը չի հերիքում արդեն։ Իսկ այն վաղը ասենք հողատարածքը քիչ էր մշակովի բաները, ջուրը հերիքում էր, հիմա ժողովուրդը լրիվ հողերը մշակել է, ջուրը չի հերիքում, արմաշից նասոսը չի հասցնում այդքան ջուր, մանանի որ հերիքի, 24 օրը, 25 օրը մեկ, այս շոկ պայմաններում ջուր են տալի, դրա համար էլ բույսը խեղճանում է։ Արդեն գյուղում, հա, խմելու ջրի հետ կապը, դուք օրինակ որպես դե խմելու ջուրը երեք բախվում, օրինակ լվացք, աման, ո՞նց է ձեր ավելի։ Վայ, ջուրը գրամ-գրամ ենք օգտագործում, առավոտը ժամը 6-ին հելնում ենք, ջուր են տալին, ամենը 10-15 րոպե այդ ջուրը գալի, չգիտենք, հավաքենք, լվացք անենք, հələ ասենք մենք երկու հոգի ենք, մարդ չկա մոտներս, ոչինչ, կարողա միջել ավելացնում ենք մի ծառի բան, իսկ մարդ կա մեծ ընտանիքը, ասենք 7-8 հոգի մի տան մեջ ապրում են, իրանց համար շատ դժվար է։ Այդ ջուրը չի հերիքում, որ հենա արևային են դրել, երթնում է, ջուրը չի հերիքում, որ բանանի։ Ասացին, որ անգամ այդ սարքերն են փչանում, հա, ջուրը։ Հա, բայց սարքերը, որ ջուր չելավ երթերից, տրանքվում են։ Տրանքում է, ջուրը մեջ, որ բոլոր շարնալու տեղ չունի, մեկ էլ ստեն նստած եմ, ընդյան շուշեն շխերը ռեկավ թապա։ Այդ մարդ ինչ անի, որ ջուր չկա, դաբավկանի։ Չկա, բնությունն էլ ասենք բանա, սակավա ջուր է, հիմա սա Հայաստանն է երևի նախտ այդ պրոբլեմի մեջ, ասում ակունք են գնացել ամեն տարի, որ ասենք ջուրը այդքան շատ դուրս էր գալի, ընդերքից հիմա չկա այդ ջուրը, ասում ջուրը քչացել է, այդ ջրով էլ վերևի գյուղը, որտեղից մեր գյուղը խմելու ջուր է գալի, իրանք ոռոգման համար են օգտագործում այդ ջրիտ, դրա համար ում գյուղում էլ լինի չեն տա։ Միջի ջուր են տալի մեզի, դրա համար էդ էլ չի հերիքում։ Ինչ են ասում, օրինակ, եկել են, նայել են, խոստացել են, որ կլուծեն, ինչ-որ բան առաջարկել են ձեզ։ Դե ամեն անգամ էլ գալիս են, նայում են, ոչ թե սարեր են խոստանում, թողում են, գնում են, ոչ մի բան էլ չեն անում։ Չգիտեմ, էդի պտի ասենք դրվի լուծվի, էդ գյուղի համար պտի ոռոգման ջուր բերեն, էդ ջուրը տան մեզ խմելու ջուր, էդ գյուղացին էլ, ընդեղի գյուղացին էլ մեղավոր չի։ Ինչքան ժամանակա որ Պարս Սևակ գյուղում եք ապրում։ Մենք 79 թվից եկել ենք ստեղ ապրում ենք։ Դե դաշտ ենք աշխատել, երեխայինք ունեցել, դժվարություններ, այն ժամանակ ջուրը դժվար էր, կրում էինք ձեռով բան։ Հետո մի պահ շատ լավ եղավ, իսկ այս տարի շատ վատ, շատ դժգոհ ենք։ Մեր ծառերը լրիվ չորացել, կարողանք գնանք տեսնենք,
Երեխեք մի հատ միրգ չեն կարողանում ուտեն։ Խմելու ջուրը ընդհանրապես չկա։ Լվացքի մեքենան միացնում եմ 28 րոպեի տակ, չի հերիքում, նորից ջուր եմ ավելացնում։ Ես իմ դժվար, դե ամեն օր էլ կրակում են, հարմարվել ենք դրա հետ, ոչինչ, մեր երկիրն ա, մեր հայրենիքն ա, մենք պիտի ամուր մնանք մեր հողին, բայց այդ ջրի պրոբլեմը շատ վատ ա մեր համար։ Ես առաջինը կուզենամ որպես մայր, իմ ամեն օր աղոթում եմ, որ երկրին խաղաղություն լինի, մեր երեխաները լավ ապրեն, իսկ իշխանություններից է կուզենանք, որ միշտ լավատեսորեն ենք տրամադրվել մենք, միշտ։ Հիմա մի փոքր այն չի էլ, ոնց որ ասում ենք, հա, լավ կլնի, բայց չի լինում։ Կուզենանք, որ աշխատատեղերը լավ լինեն, թեկուզ գյուղերում ենք ապրում, գոնե մեր համար էլ մի քիչ լավ լինի։ Գեղեցիկ ծաղիկների ցանեն ստեղ, չորացելա լրիվ, հետո ստեղ էլ, փորել ենք ու չենք ցանել, որտև ջրի պատճառով, այս ծաղիկներն էլ ինքան որ խմելը ջուրը մի քիչ ավելացելա, ես ջրում եմ, ասենք որ շատ լինի, տեսեք ինչքան գեղեցիկ են ծաղիկներ, այս փորել ենք, որ մենք բանջարեղեն դնենք, չկա ջուրը ստիպած, այսպես մնացելա, ծառերի վրեն ասենք դամբուլներ կլերի թորում էլ են չորացել են ծառերը, որ էտի շատ վատ է, այս տարիքին ես հիասթափվում եմ արդեն ստեղ ապրելուց, բայց դե ճար չունենք, ստիպված ապրում ենք, թե չէ, մեր գյուղն ա, հա, գեղեցիկ գյուղ ա, մաքուր օդ ա, շենքերը շատ լավն են, խաղաղ հանգիստ տեղ ա, մեր երեխաների մանկությունը ստեղ անցել, մեծացրել ենք, կուզենանք, որ իրանք էլ էլի լավ, մի պահ լավ էր, հետո նորից էլի կտրվեց, այս Եղևնին կանաչ, ու տեսեք ոնց ա չորացել։ Մերնիկ հայ նկարը կմնա։ Առաջ ջուր։